Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն կարծում է, որ Ղարաբաղյան կարգավորման հարցում ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների գործունեությունը պետք է շարունակվի, քանի որ նրանք կարևոր ներդրում են ունեցել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքների մշակման գործում, որոնցից շատերն արտացոլվել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Ասկերյանի շրջանի վարչակազմի ղեկավար Սասուն Բարսեղյանը լքել է պաշտոնը։ Նա նշել է, որ իր որոշումն անձնական է և խնդրել է այն չքաղաքականացնել։ ՊՀԿ խմբակցության մի խումբ պատգամավորներ ստորագրահավաք են նախաձեռնել, որպեսզի ներկայացնեն վարույթն իրականացնող մարմնին Արցախի նախկին պատգամավոր Վահան Բադասյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը փոխելու համար։ Երաշխավորագրին միացել են նաև անկախ պատգամավորներ Արման Բաբաջանյանը և Սոֆիա Հովսեփյանը։ ՀՀԴ կուսակցության նախկին անդամ Աղվան Վարդանյանը այսօր ազգային ժողով էր եկել ծանոթանալու ազգային ժողովի պատգամավորներին։ Նա նշել է, որ իշխող խմբակցության մեջ շատ են սիրիկաները, հումորի հսկաները, որոնց ամեն մի ասածը դառնում է քննարկման առարկա։ Կան նաև հայկականության հետ որևէ կապ չունեցող մարդիկ, բայց և կան հայկական լավ ընտանիքներից սերող պատգամավորներ։ Մինչ օրս չի վճարվել մոբ ռեսուրսների մոտավորապես 3-4% միայն։ Կառավարության հետ հարցի պատասխանի ժամանակ պաշտպանության նախարար Վաղաշակ Հարությունյանն ասել է, որ չվճարման պատճառն այն է, որ նրանք չեն ներկայացրել անձնական տվյալները կամ դուրս են եկել Զինկոմիսարիատի հանձնարարությամբ և զորամաս չեն հասել։